Ընկերներ, հավանաբար գիտեք, որ սեպտեմբերի 18-ին և հոկտեմբերի 2-ին լինելու են լուսնի և արևի խավարումները։ Հաջորդ հինգշաբթի օրը, ահա, սա մի խավարումը։ Խավարումը լիալուսինն է, այս դեպքում լիալուսինն է, և նորալուսինն է, և որ դրանք տեղի են ունենում հանգույցներին մոտ, ոչ այլ ինչ քան դա։ Մեկը լինելու է սեպտեմբերի 18-ին, ինչի գրեցի 19-ը չգիտեմ, ահա, երբ որ իրար հակառակ լինեն արևն ու լուսինը, և երկրորդը լինելու է հոկտեմբերի 2-ին։ Այս թեմայով հաջորդ հինգշաբթի օրը հոկտեմբերի 2-ին հատկապես հետաքրքիր է, որովհետև Սև լուսնի և Մերկուրիի մասնակցությամբ է տեղի ունենալու։ Հաջորդ հինգշաբթի օրը ալիքյում արդեն տեղադրել եմ, հաջորդ հինգշաբթի օրը կլինի ուղիղ եթեր, ահա, որի շրջանակներում, որ համ կխոսեմ խավարումներից, դրանց դերակատարության մասին, և ժամը 11-ին համեցեք, և կխոսենք 3 հոգու քարտեզում, անվճար խորհրդատվություն կանեմ, և 3 հոգու քարտեզում կվերլուծեմ թեստուն խավարումները, 2-ն էլ ինչ էներգիաներ կբերեն։ Հիմիկվանից հիշեցնեմ, որ քարտեզները ընտրվելու են պատահականության սկզբունքով, և նախապատությունը տրվելու է այն մարդկանց, ում քարտեզը երբեք ես չեմ նայել, ոչ մի շրջանակներում։ Եվ երկրորդը, անպայման հավաքեք հնարավորինս ճշգրիտ տվյալներ, ձեր ծննդյան օրը, ժամը, րոպեն, եթե ունեք ռեկտիֆիկացիա արած շատ ավելի լավ, քաղաքը չմոռանաք նշել, երկիրը չմոռանաք նշել, և կհանդիպենք խավարումների մասին խոսելու հաջորդ հինգշաբթի ամսի 22-ին ժամը 11-ին։ Շնորհակալություն, հայտարարությունը դրա մասին էր։